Desnei ainaru garoto viesan hulura migarun jerero vareru gargashume sare. Արի։ Ահա նայում եմ բերե երկի։ Որը լավելի որոս, աղբորպես, առանց սրա երկելու շատ լավ է։ Արի ջամշան ջան, արի օգտվի սեղանից ու գնա քնի։ Արի ես գիտեի որ էսի մոտի լով կայանում։ Ո՞վ։ Նոր եմ երկելուց բռնցրել։ Ինձ է երկում որ։ Չէ, հա։ Բա։ Հələ ջամշան։ Լե երկի տենա։ Սկսի։ Աբեր, ես էլ չեմ կարող այն առաջվա ձևի երկեմի։ Երկի, երկի, կարաս, կարաս, տավայ։ Ահա երկավ այն նորը շատ սպասված, նոր կյանքի դռներն են տես բացված, պահպանելու այրենիքի անդորը մեկնում ենք Սարայության, առջևում սարեր ու ճանապարհ, առջևում երկու տարի դուք կարայք պարոն Բշտիկյանին ասեիք, որ այդ հերրախոսը ձերնա ու կտավ ինքը։ Հանա գժվեցիր, ասեի իմ հերրախոսնա ու կարիերայիցը ձեր քաշեի, հա՞, գնայի զբաղվեի ես իմ ինչով, էդ ա ուզածատ։ Ոչ մի կերպ պարոն ավագենթասպա։ Լսի, դու գիտես, որ եթե Բշտիկյանը իմանար այդ իմ հերրախոսնա ու ես քեզ տվել եմ չգիտեմ թե ինչի համար, այ այն ժամանակ երկուսս էլ կուբախտ կնստեինք ու դրանից հետո ի՞նչ կլներ, այ չգիտեմ։ Արա ես քեզ ասում եմ, զինվոր, ինչ ես ոտդ հերախոս պարոն, դու ասում ես, ախր պարոն, ախր, ի՞նչ ախր պարոն, այդ ախր պարոնը որ շարունակեի, չէ, դու գիտես, ախր, ինչ վատ կլիներ, ինձ համար էլ, քեզ համար էլ։ Պարոն ավագենթասպա, ախր դուք կարայիք, էլի մի բան ասեիք, պարոն Բշտիկյանին ասեիք, որ այդ հերախոսը տվել եք ինձ, որ զանգեմ տուն, կարայիք էլի։ Բայց դու ինչ անհասկացող ես, ինչեմ քո վրա ժամանակ կորցնում, հա ես ավելեն մավելեն որ պրծնես։ Հա դա ճիշտ է։ Ախ իմ այր թանկագի, դուն կգամ ես կրքին, կսպոպեմ քո հոգին ամպույրա սրտագի, կսեղմեմ կեզ իմ կրծքին, ախ իմ այր թանկագի։ Լավ, Էրիկա։ Բրատ, քսես վերջի անգամ Վահագին ստեղ ես տեսել, հա, բրատ։ Հա, Մելու ջան, կապելու բան չունեմ։ Այնտեղ տղեկս կանգնած է։ Ձեռով վերես նստանախտում քշնգենացին։ 100%։ 105։ Եղավ ախպերս, ազատ ես ապճուն, կանա։ Հաջող ախպեր ջան։ Լսել ապ, ոնպես գյադիս նարեի համար պանման չարցնենք։ Չայ ախպեր ջան, խո չես քշվել։ Ես մայրեն ինձի 1000 հոգիկ ջան չէ։ Նարայից հարցնեմ, ասեմ հարսնացուց նշան դրեք, որ տնից փախել է, ասեմ խայդարա գեղնիկ ծո։ Էդել էս ճիշտ։ Դե լավ, արի աշտանք Նարայի բարեգմների տները մանկանք։ Չէ այ ախպեր, հիմի Նարայի հերը սախ բարեգմներին շուխուր է դրել օրյան մանկական։ Մարդը կենը մեզ ինձ է լավ կենը, ինչ էր դա։ Կրնան արեն Արայի մոտ է գնացեմ էլո։ Դո լավ ախպեր ջան, էր Տարայի մոտ ինչ են Երևան ասնեն, հարիվն ընդեղ ինչ կրնա որ ինչ են է։ Չնայած վերջի վարիանտ կարելի է միադեմ հանդիպել, թե գուզ Արայի հետ միադեմ խոսանք, իրա խոսալուց ամեն ինչ պարզ կլինի։ Լսել եմ էլո, հնարավոր է չոր խոսքիսենք Նարեն ամբեսնա տեղեր տծած եղնի, որ դժվար եղնի իրան կրնելը, ավելի մարդաշատ տեղեր, խոսքիսենք Երևան։ Երևան, հա, չեմ էլ Լոս Անջելոս, ուշադիր եղնեիր չկորեր։ Լսի,
սկսեմ հերը պետի բարեկամների տունը ֆեռա։ Բայց մենք են գերույների տունը ֆեռանք։ Նու, չգիտեմ, կսկսենք դասարանի աղջիկների տներից։ Թո լավ այ աղբեր, տկանի տունը հերթով ֆեռալ կեղնի։ Արի լուչը զանգենք։ Հա՞։ Ինչ զանգենք, ապ։ Զանգելով սուտ է, զանգելով չի եղնի։ Ինչի՞ որ։ Որովհետև զանգելով հեշտ է խապելը։ Բդեր տանք դեմ, դեմի կանգնենք, խոսանք։ Ու հենց ըմբես իմի ճայլոց հարցնենք, որ իշպան չհասկնան։ Հա, բ ի՞նչ է։ Մելո ջան, լսե։ Ես օրը լո շուխուր չենգնի։ Եկուց հաստատ վերանը թխերով բաց։ Ես հույս ունիմ որ այսօր ամենաուշի եկուց հաստատ կգտնենք։ Եհ աստված տա։ Գիտես ես չեմ ուզի որ գտնենք Մելո ջան։ Բայց թե եսիմ ավելի լավ կեղնի որ մուֆտա եսկոմ ենկոմ չենգնենք դասանի աղջիկների տաներն է չֆեռայինք։ Մեգից հերը զանգեր հորը ծերոր նարեին կդելե ու պերզնեին։ Կելե կելե մի դե։ Չէ, չէ Նարե ջան, հլը տուն չի եկել։ Առավոտվանից բարեկամների տներով մանկուկա։ Որոշել է անձամբ ստուգել։ Մելոն էլ դասարանցիների տներով մանկուկա։ Հա։ Նարե ջան, վախենա մեկուց հերդ տեղ կա։ Ստեղ էլ ծանոթ բարեկամ չմնաց։ Այդ տան հեռախոսը երբ պիտի սարկեն։ Չէ, չի եղնի։ Մորկուրի դսա թող իրա ձերի հեռախոսը քեզի տա, որ հանգարց բանը մեղավ կարողանամ իմաց տալ։ Հա, բայց որ անծանոթ համար եղավ չպատասխանես։ Եղավ։ Լավ, լավ, էլ շատ մի մտածե Նարե ջան։ Հիմի հեռախոսն անջատե, պարկե հանգիստ քնի, առավոտ լավ, լավ, էլ չեմ կարող խոսա, եկավ։ Հա, Անուշ։ Ձեն ձուն չկա։ Ես ամբողջ օրը տունը նստած, թե նորություն ունիս դուսը։ Նայեցի՞ր բարեկամի տները։ Սաղ աշխարհով մեկ խայտառակ եղանք։ Սաղ կյանքս ես եմ խալխի վրա խնդած է, հնի վրաս կխնդար։ Հա, Դավոսա։ Անդեղ չկա։ Էն Վազգենես կողմերը բ լավ, էլով մնաց։ Ամերսուն։ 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 Հելի արա ես ի՞նչ քներ ես քնե արա։ Ինքը։ Ին խոտեր ուրա։ Դուքերը ո՞ կերել ես արա։ Դիլով քնի քնի։ Արա գիշեր մենակ մենակ կոնֆետ չուտես հա։ Բարի երեկ, Օզինվար։ Սահակյանը վաշտում է։ Բարձ ես։ Չէ ոնց որ դուրս եկավ։ Լավ։ Լեն, խնդրում եմ, էլի արի խոսանք։ Ես հասկանում եմ, որ այդ քո աշխատանքն է, քո մասնագիտությունն է, բայց չեմ կարում դրա հետ համակերպեմ։ Ես որ իմանում եմ դու մեկին ասենք խնամում ես, բուժողություն ես ցույց տալիս, ես դրիվ գժվում եմ, լուրջ եմ ասում։ Ինչ ես առաջարկում դիկ։ Դու կանես իմ փոխարեն։ Չէ, ինչ ես ասում, Լեն ջան, այդ ֆելշերներից մեկին ասա թող անեն, էլի։ Գիտես զարմանալին որն է, որ դու բժշկի տղա ես ու նման կերպ ես մտածում։
Հիմա նայեք ձեզ ինչ եմ անել։ Հեռախոս ենք տանում, հա՞։ Շամշյան այդ տղեն չի է, որ ձեզ բաների վրա աչքեր փակի։ Բայց այտենց չի կարելի, չէ։ Գալիս ես բուշկե, տեսնում ես իմ աշխատանքն եմ անում։ Ասում ես, չխանգարեցի, գնամ, ոնց որ երեխա լինես։ Քո այդ բարվելաձևով ինձ վիրավորում ես։ Չհասկացա ի՞նչն է վիրավորական որ։ Յանի այդ Իրանից ի՞նչ ա ներկայացնում, որ դրա համար էլ դու վիրավորվում ես ինձնից։ Այ գիր, ինձ համար կարևոր չի ով կլինի, ինքը թե մի ուրիշ զինվոր։ Իմ հիմնական խնդիրը նրանց բոլորին բուժօգնություն ցույց տալն է, հասկանում ես։ Բոլորին չէ, մենակ նրանց, ովքեր չեն առիթավորվի, իսկ այդ գյադուն ես գիտեմ, էդի առիթավորվողա, դրանց պիտի բրախես էթան։ Տիկ, ի՞նչ ա նշանակում բոլորին չէ, առիթավորվողա, բրախի գնան։ Ես չեմ հասկանում, ի՞նչ ա կատարում քեզ հետ, դու առաջ սենց չէիր։ Ջամշյան, հաջո։ Էդ ի՞նչ ակենես։ Դու ի՞նչ ես անում։ Պաչվես ակարեմ։ Ես էլ եմ պաչվես կար։ Այ մարդ ձեր խելեն խոսալ չեղի։ Էլ ոչ էլ կխոսան։ Յա ասո ջան, նեղացա չարա տոն։ Էրա դու ո՞նց որ անդոնան ես, դես ստիս բանից վրոզ նեղանում ես, չի՞մ հասկանում քիզերը։ Բա արդյոք գիտամ, փոխանակ պատասխանես։ Սնիկի չես ասի, չէ չարը տանը։ Բա եղավ, հետ եպ եմ սե որ մկայլս են։ Ապիր, դի իմ արոսի թե կողպիր սրոնովի չանիլ։ Լեն, դու չես պատկերասնի, թե ես ինչ լարված եմ։ Ամբողջ օրը մտածում եմ, որ մեկը հանկարծ մի հատ թարս չնայի, մեկը հանկարծ մի հատ ռեպլիկ չանի։ Լուրջը ասում մտքիս մեջ ամբողջ օրը կրվում եմ։ Մեկ Բշտիկյանի հետ եմ կրվում, մեկ այն ձեր հարևանի հետ եմ կրվում, ում հետ ասես թե չեմ կրվում։ Համարի ամբողջ զորամասի հետ կրվել եմ մտքիս մեջ քո համար։ Տիկ, ես ուզում եմ, որ դու ինձ վստահես։ Ես քեզ վստահում եմ։ Դե որ վստահում ես, ուրեմն մոռացի այդ տղայական ձևերը։ Համովս ես քեզ վստահում եմ, ախր ուրիշներին չեմ վստահում։ Աբեր, եսի ուտում ենչ առատան։ Ու դրանց աշկերին ինչ ասես չի երևում։ Աբեր, էլ ուսիս չորքերի ինգալի գորրաբշտիկներ։ Բա հետ իմ ալ պտի տասուտեն որ։ Այնա դրոտ ձիրնիր կո չարատոն եմ։ Վաղ եսի կլծեմ դրանց ճոշերի մեջ։ Է, Ջամշյան, ավել լավա չլծես։ Ավել լավա ձենըդ կդրես, հա։ Է, ինչա ձեր խետ խոսամ։ Աշկիս մի քիչ սրո ճոշի մեջ պտի լծեմ։ Լեն, ախր դու էլ ինձ հասկացի, ես սխալ բան չեմ ասում, դու բոլորի հետ փափուկ ես ժպիտով, իսկ իրանք դրանից առիթավորվում են, ամեն մեկը չի, որ քեզ ճիշտը հասկանում։ Ուզում ես աշխատանքից դուրս գամ, հա։ Չէ, ուղղակի ուզում եմ, որ զինվորների հետ տես փափուկ չլինես։ Լավ, ոնց կասես։ Չես նեղանում, չես սիրում ես։ Չէ, բայց ես պետք ա գնամ, դուրը բաց եմ թողել, ամելուշա դու էլ գնամ, ցուրտակը մրսես։ Ես քեզ կտանեմ։ Չէ, պետք չի, մանավանդ որ այստեղից բուժկե 10 մետր էլ չկա, հետո մի մոռացի, որ այսօր Բշտիկյանն ա պատասխանատու։ Էդ էլ քո հերթապահության օրերը միշտ պատասխանատու է։ Էլի սկսեցիր, դու հո գիտես, որ այսօր զամպալիտի օրն ա։ Լավ, գնա։ Չ
Առաջինը դու գնա, ես հետո կգա։ Չէ, առաջինը դու գնա։ Դու գնա, ես հեսա կգա։ Դա, համոզացիր։ Ես նոր ես քնում ջամշ։ Հա, ապես։ Բայց ինչի՞ ես ցենտ ուշ պարկում, չորը տոնեմ, ուր էիր։ Գործեր կային։ Բա ի՞նչ գործ, իմ աղբիր։ Էն BMP-ները լավ չէին կայնսրը։ Քաշեցի ուրիշ դե կայնսրի, որ տանգերի դեմը բացվի աղբիր։ Մոլոդից, հա։ Ես որ չմտածեմ, ոչ մեկ չի մտածի, հա։ Ապեր, որ դու չմտածես, հեշ մեկն է չի մտածի։ Ապեր, իսկ այդ վերջի դեմ ավլիր։ Չէ, ասկացա։ Ջամշան, չիկ։ Ապեր, դե ես իմ, ասի կարող է դել մտքովը տանցածել է, էլի։ Հով ապեր, գնա, գնա քնի, հոգնած կնես, չարը տոնեմ։ Ռես քնել ես իշ լավ բանա։ Նամանավանդ, որ կողքդ լիքը ռուս ծտեր են։ Այսքի գրաշտասքի ուս ես բաչելու։ Չիտը դու ես, արա։ Ետով էր, արա։ Ես եմ, ես Անդոնը։ Քնի, քնի, կատակ էի անում։ Համել քեզնից ինչ ծիտ, դու հազիվ ծերացած ղազլն ես։ Պախար էի, արա։ Եա, մինաշ ջան, ես եկա։ Յանի տան ուխնալու էր, հա։ Ո՞վ կա, ինչ կա վաշտը։ Նորմալ է, գազանն ու վարուսն են եկել։ Յա։ Ես ի՞նչ լավ բան ասի, ո՞դի ցավը դաժե թողեց։ Կարելի բանը մտածել։ Գնա համի դոնսա, որ հոսպիտալից ադամ զինվոր եկե։ Ու քսեր։ Դրանա յարա, բայց քո միննա սարա։ Որ ասում էի։ Որը դու վասնես, վասնես, դու դեսի։ Հայտին եմ չեք կամ եմ ադամսի տեսի։ Որ ծովքն, որ ես ամջա։ Էն թիտիզ նորա։ Բարոսը։ Ճաշարան հերթապա։ Որպես մուսակապս չի վացնես, ախպես իրտես կայնա վայա։ Էլմի, էլմի ձևը թափելը վերցրեք էս տղուն, վերցրեք։ Ո՞նց։ Չես կարող էլ քայլել։ Չենք քելեց օպերացիա են տալ։
որը լուրջ է, ասում պես բան է, հա։ Բայց հանա չեմ ինձ ու պատերազմների միջով անցած, ո՞տ էլ էս գուշ վերցրեք։ Գուշ չխազեք, չխազեք հանգարձ։ Հա, հա, գուրտի գազը դեք։ Օփ։ Մենը մենքնաս։ Բարձացրին, բարձացրին։ Օփ։ Չես ջոգում տղեն ուզում է սերժան դառնա։ Հա, հա։ Արա գնացեք ստից, արա։ Լավ ախպերը գնում են, գնում։ Արա գնացեք ստից, արա։ Օ։ Արա լավ էլի։ Լավնա։ Միաթ Հա։ Սրան ինչ կա։ Արա դե լավ էլի։ Ահա լավ է, քսով հետաքրքրի չի ու։ Վարոսյանն էլ դարձպես հերթապա։ Ի՞նչ ես սա չես ուզի խաղաս այդ նես։ Ապա չի ես չեմ ասում, ու դի գրեմ։ Մի չենք շախմատ խաղանք։ Ախպեր քո հետ հետաքրքրի չի շախմատ խաղալ։ Ես չի այն որը քանի անգամ մատերի։ Օհո, եղա։ Գնա տնամով զորքից խաղալ, գիտի բերեմ ընկերովի խաղանք։ Լավ է, դիգ լավ միտքի։ Գալի ախպեր ջան, գալի։ Ա դու լավ ես մինը։